առհասարակ չեք խառնվելու ինտերերի ստեղծմանը։ Այդ ռիսկի, թե ո՞վ։ Դուք ինչպես եք։ Մարտական, այսօր ինչպես տեսնում եք։ Տեսնում եմ։ Այո։ Ճարտարապետից եղա երաժիշտ, բայց զուգահեռ ունեցել եմ իշ ճարտարապետությունը։ Միրազանքը իրականություն դարձավ։ Դու ես իմ աղորտման հյուրը։ Կան կանոններ, որոնք չարաշահել չարժե իհարկե։ Top designer, Կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։